Բարոյ Եղոյան, շնորհակալություն, որ միացաք ու մեզ։ Իրականում որոշակի առումով այս հանդիպումը նաև պատասխան է ձեր հանձնաժողովի կողմից վերջերս կազմակերպված քննարկմանը, և ես խոստացա, որ քաղաքացիական հասարակության կողմից մենք հարթակ կձևավորենք, որպեսզի կարողանանք այն հարցերը, որոնք ձեր ընկալմամբ չքննարկեցինք նիստի ժամանակ, հիմա կարողանանք քննարկենք։ Եվ ուրեմն հաջորդ հարցերից թափթեթը ուզում եմ հել ձեզ։ Գիտեք, ինչի մասին եմ ուզում խոսենք։ Մի փոքր անդրադառնանք այդ դիվերսիֆիկացիայի հարցում, եվրոինտեգրման, ուրեմն դիվերսիֆիկացիա, եվրոինտեգրում հասկացությունների փոխկապակցվածությանը։ Տեսնում ենք այս երկու գործընթացների միջև փոխկապակցվածություն։ Եթե չենք տեսնում ինչ ռիսկեր կան, որոնք խոչընդոտում են, որպեսզի մենք այլ լուսի ներկունենք դիվերսիֆիկացիային, իսկ եթե տեսնում ենք ինչ ռիսկեր ենք ունենում մենք բազմաթիվ, շատ կարևոր է, որպեսզի հասկանանք ինչ ենք շահում, ինչ ենք կորցնում, որոնք են վտանգները ըստ ձեզ, որովհետև դուք ըստ էության ամենօրյա ռեժիմով զբաղվում եք այս հարցերի քննարկմամբ, ենթադրում եմ հանձնաժողովում, և շատ ավելի շատ արժեքավոր կլինի ձեր նկատառումները այս մարտահրավերի, վտանգների և նաև հնարավորությունների վերաբերյալ։ Կալություն պարոն Խաչատրյան հրավերի համար և շատ հետաքրքիր հարցի համար, քանի որ դուք օգտագործեցիք եվրոինտեգրում տերմինը, ես այդ գլով առիթից ուզում եմ մի քանի խոսք ասել այդ մասին, հա, ինքնին տերմինի մասին, որովհետև տպավորությամբ որոշակի շփոթ կա այդ տերմինի վերաբերյալ, բայց եվրոինտեգրում հասկացությունը և եվրամիությանը անդամակցություն հասկացությունը նույնականացնում են, այսինքն համարում են հոմանիշներ, այնինչ եվրամիությանը անդամակցությունը եվրոինտեգրման պրոցեսի փուլերից մեկն է։ Ծամեր, երկրորդը եվրոինտեգրման վերաբերյալ, Հայաստանի Հանրապետությունը ամենևին նոր չի, որ սկսել է եվրոինտեգրման պրոցեսը։ Մեր հանձնաժողովը, ես ուզում եմ հիշեցնել, որ ստեղծվել է 2007-2007 թվականին, երբ դեռ ոչ ՍԵՊԱՆ կար, ոչ եվրամիության հետ նման սերտ հարաբերություններ կային, բայց եվրոինտեգրման պրոցեսը սկսել, այսինքն ինչ է դա նշանակում, քաղաքական երկխոսություն, հանրային կառավարման որակի բարելավում դեռ այն ժամանակ, ինչպես դա ընկալվում էր, որոշ ոլորտներում նորմերի և ստանդարտների համապատասխանեցում, ինչը բնականաբար հետո ավելի խորացավ ՍԵՊԱ-ի համաձայնագիրը կնքելով։ Այսօրվա եվրոինտեգրման վերաբերյալ ես ցանկանում եմ երկու ասպեկտ առանձնացնել՝ քաղաքական եվրոինտեգրում և տեխնիկական եվրոինտեգրում, և ասել, որ ինձ թվում է, որ մեր քաղաքական եվրոինտեգրումը ավելի արագ է առաջ գնում, քան տեխնիկական եվրոինտեգրումը, այսինքն քաղաքական երկխոսությունը գտնվում է շատ ավելի բաց է մակարդակի վրա և շատ ավելի արագ տեմպերով է առաջ գնում, քան դրան սպասարկող տեխնիկական պրոցեսները պիտի գնային։ Ես պատճառների մասին կարող ենք խոսել, կամ օբյեկտիվ պատճառներ, կամ սուբյեկտիվ պատճառներ, բայց այս ներկությունը մենք պիտի հաշվի առնենք, որովհետև գալիս է մի կետ, երբ տեխնիկական եվրոինտեգրման հետ մնալը կարող է խոչընդոտել քաղաքական եվրոինտեգրման առաջընթացին, մի կետ է գալիս, որտեղ նրանք պիտի նորից այսպես թույլատրելի հեռավորությունը չի կարելի խախտել այս երկուսի։ Ես առանց երկրների անուններ տալու կասեմ, որ կան երկրներ այսօր աշխարհում, որոնք տեխնիկապես շատ ավելի եվրոինտեգրված են, չունենալով քաղաքական երկխոսության հետ մակարդակ։ Ինչու? Որովհետև իրենք իրենց մոտ որոշել են վերցնել եվրամիության նորմները և ստանդարտները և դիարկել իրենց համար, ուղղակի վերցնել, դարել են առանց որևէ քաղաքական երկխոսության հեռանկարի և ցանկության և առավել ևս անդամակության հեռանկարի նման
ցանկություն են ընդհանրապես չունեն, բայց ցանկությունն են ապրել եվրոպական նորմերով եւ ստանդարտներով։ Հիմա մեր խնդիրն է արագացնել տեխնիկական եվրոինտեգրման գործընթացը եւ սա նաեւ մեր տնտեսության դիվերսիֆիկացման եւ էներգամտանդության դիվերսիֆիկացման կարևոր հանգամանքն է։ Ես կուզենայի, որ էներգամտանդությունը դուրս չմնա այս խոսակցությունից, դա շատ կարևոր է։ Այսօր դուք գիտեք, թե մենք ինչ աստիճանի ենք կապված, մեր էներգամտանդությունը ինչ աստիճանի կախվածության մեջ է գտնվում բնական գազից, եթե խոսում ենք տեխնիկական եվրոինտեգրումից, եթե խոսենք այդ մասին, հա, բաց խոսենք։ Եվ մեր առաջնային նպատակը, թիվ մեծ նպատակը պետք է լինի մեր էներգետիկ անվտանգության կախվածությունը բնական գազից փչացնելը։ Մի պրոցեսը բոլորն են գտնում այդ աշխարհում, բայց մենք առավել ենք գտնենք այն, որովհետև մեր կախվածությունը շատ մեծ է։ Եվ այս կոնտեքստում ես կուզենայի ուշադրություն հրավիրել ապրիլի 5-ի հանդիպմանը հնչած դիրքորոշումների վրա։ Շատերը այդ հանդիպումը շատերի համար այդ հանդիպմանը միգուցե չհնչեցին այն խոստումները, որ իրենք ցանկանում էին լսել, բայց ինձ համար ապրիլի 5-ի հանդիպումը ահռելի առաջընթաց է, ահռելի ցատկ է։ Ինչու՞, որովհետև այնտեղ միգուցե շատ, գիտեք, մեր մեդիա դաշտի համար շատ շքեղ վերնագրերի նյութեր չհնչեցին, այնպես ինչպես դա ներկայացրել է մինչև ապրիլի 5-ի հանդիպումը և այնպես ինչպես շատերը ցանկանային լսել։ Բայց երբ ես լսում եմ, որ Եվրոհանձնաժողովի ղեկավարը ասում է, որ մենք պատրաստ ենք աջակցելու Հայաստանի ատոմային էներգետիկայի զարգացմանը, հենց սա է եվրոինտեգրումը։ Երբևից է ես չէի պատկերացնի, որ 25 տարի առաջ, նույնիսկ 3 տարի առաջ Եվրոհանձնաժողովի ղեկավարը կարող է նման բան ոչ թե ասել, այլ նույնիսկ մտածել, որ իրենք կարող են մասնակցել Հայաստանի ատոմային միջուկային էներգետիկային, սա ինչ է նշանակում, սա հենց նշանակում է էներգետիկայի դիվերսիֆիկացիա, սա հենց նշանակում է էներգետիկ անկախություն, այսինքն կախվածություն շատերից, հետևաբար անկախություն, սա հենց նշանակում է եվրոինտեգրում։ Սերսովյան Մալուխի մասին այնտեղ խոսքում ես, դու գիտեք, որ այնպես չի, որ այդ Մալուխի բաժնետերերից բոլորը կուզենան, որ մենք այնտեղ լինենք։ Կան տարածաշրջանում երկրներ, որոնք ամեն ինչ անում են, որ այնտեղ մենք մասնակցություն չունենան։ Եվ այդ ֆոնի վրա, երբ Եվրոհանձնաժողովի ղեկավարը ասում, որ մենք կօգնենք Հայաստանին, որ Հայաստանը միանա այդ Մալուխին, արդյոք սա եվրոինտեգրում չէ։ Արդյոք այս սրա վրա չի նաև կառուցվում հետագա քաղաքական երկխոսությունը։ Բիզնեսներին օգնելու մասին խոսքին է։ Հիմա դուք ասիք, մենք ամենօրյա ռեժիմով քննարկում ենք, այո, երեք հենց մենք քննարկում ունենք էկոնոմիկայի նախարարի հետ Հանձնաժողովում, և առաջնահերթություններից մեկը նախարարության բիզնեսներին աջակցելն է, որպեսզի իրենք կարողանան իրենց ապրանքների և որակը, և ծավալը, և արտադրողականությունը ավելացնել այնքան, որ կարողանան շատ հեշտությամբ մուտք ունենալ եվրոպական շուկաներ։ Արդյոք սա չի եվրոինտեգրում, իհարկե սա է եվրոինտեգրում։ Եվ այսպես շարունակ, այո, այդ տերմինները փոխկապակցված են պայմանով, որ մենք ճիշտ ենք հասկանում, թե ինչ է նշանակում եվրոինտեգրում։ Եվրոինտեգրումը ոչ միայն այն է, երբ դու ես գնում Եվրոպա, այլ այն է, երբ Եվրոպան է գալիս այստեղ։ Սա էլ է շատ կարևոր կոնտեքստ, այդ Եվրոպան իր ներկայությունն է ապահովում մեր տարածաշրջանում։ Մի բան սկսել է քաղաքական մակարդակում, մենք հիմա պիտի դա ապահովենք տեխնիկական մակարդակում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։